COVID-19-ի համավարակի գագաթնակետին Եվրոպական միության երկրների գնաց պատվաստանյութերի առնվազն 215 միլիոն դեղաչափը չի օգտագործվել ու խոտանվել է, ինչը ամենաքիչն արժեցել է 4 միլիարդ եվրո։ Սրանք պոլիտիկո-պարբերականի վերլուծության տվյալներն են։ Հայաստանը 2021 թվականից, երբ աշխարհում արդեն ստեղծվել էին կորոնավիրուսային հիվանդության դեմ պատվաստանյութեր, մոտ 4 միլիոն 164 հազար դեղաչափ է ունեցել։ Ընդ որում մեծ է նաև որպես նվիրատվություն ստացած դեղաչափերի թիվը 2.256.000-ը, այսինքն 50%-ից ավելին ստացվել է որպես նվիրատվություն։ COVID-ի դեմ պատվաստանյութ ձեռք բերելու համար պետական բյուջեից ծախսվել է 6.3 միլիարդ դրամ։ Համավարակի ընթացքում եղած պատվաստանյութերից կիրառվել է մոտ 3.235.000 դեղաչափը, 928.000-ը, որ հիմնականում եղել է նվիրատվություն, խոտանվել է պիտանիության ժամկետը լրանալու պատճառով։ Նվիրատվություն ստացած պատվաստանյութերը հիմնականում կարճաժամկետ էին, սակայն քանի որ բնակության շրջանում բարձր էր պատվաստանյութի պահանջարկը, ամեն ինչ արվում էր, որպեսզի պատվաստանյութերի ընդհատում չունենանք, և եթե երկրների կողմից առաջարկվում էր Հայաստանին որպես նվիրատվություն տրամադրել որևէ պատվաստանյութ, իհարկե այդ պատվաստանյութը ընդունվում էր, երբ որ համավարակը որպես արտակարգ առողջապահական իրավիճակ էր հայտարարվել, հատկապես պետք էր կիրառել ռիսկի խմբերի շրջանը, որպեսզի հնարավորինս պաշտպանենք այս մեր թիրախային խմբերին կորոնավիրուսային հիվանդության բարդություններից։ Հայաստանում COVID-ի պատվաստանյութ առայժմ չկա։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի պաշտոնյայի խոսքով առողջապահության նախարարությունն աշխատում է ձեռք բերելու ուղղությամբ։ Մի քանի անգամ գնման մրցույթ է հայտարարվել, բայց հայտեր չեն ստացվել։ Պատվաստանյութերի կիրառման քաղաքականությունն էլ է փոխվում, ներկայում առաջարկում են ոչ նախնական շրջատիպը պարունակող պատվաստանյութերը, առաջարկում են նաև նոր տեսակներ պարունակող պատվաստանյութեր, որոնց արդյունավետությունն ավելի բարձր է, քան նախկինում կիրառվող պատվաստանյութերի։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը չի առաջարկում բնակչության համատարած պատվաստումներ, այլ ռիսկի խմբերում 65-ից բարձր տարիքի անձանց քրոնիկ հիվանդություններ ունեցողների, որոնց համար էլ պետությունը փորձում է նոր խմբականակ ձեռք բերել։ ՀՎԿ-ից տեղեկացան, կորոնավիրուսային հիվանդությամբ պայմանավորված իրավիճակը հանրապետությունում կայուն է։ Դեկտեմբերի 19-ի դրությամբ վերջին 7 օրում արձանագրվել է հիվանդության 72 դեպք, ինչը նախորդ շաբաթվա համեմատ նվազել է 8-ով։ Աննա Զախարյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։